Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» սերիալում լարվածությունը հասնում է հերթական վտանգավոր գծին, երբ Վռամի կասկածները վերջապես իրականություն են դառնում։ Նա այլևս պարզապես ենթադրություններ չի անում։ Վռամը գրեթե վստահ է, որ Նարեն հանդիպում է Հայկին։ Իսկ այս բացահայտումը կարող է դառնալ այն կետը, որտեղ սերիալի բոլոր հարաբերությունները կփլուզվեն կամ կմտնեն նոր, ավելի շատ կոշտ փուլ։ Վռամի համար սա ոչ միայն անձնական վիրավորանք է, այլ նաև ընտանիքների միջև չլուծված թշնամության նոր առիթ։ Նա լավ գիտի՝ եթե Նարեն ու Հայկը բացահայտվեն, դա կարող է վերածվել հերթական բախման, իսկ հնարավոր է նույնիսկ ողբերգության։ Վռամը Նարեին մեղադրում է, որ նա հանդիպում է իր եղբոր սպանողի հետ, բայց չէ՞ որ սա երկակի ստանդարտներ է, և Սոնան հենց այն նույն ընտանիքից է, որտեղ Հայկը մեծացել է։ Այդ պատճառով Վռամը սկսում է ամեն քայլում հետևել Նարեին, փորձելով բռնել նրան հենց փաստի վրա։ Նարեի կյանքը կամաց-կամաց վերածվում է մշտական վերահսկման, որտեղ ազատ շնչելու տեղ գրեթե չի մնում։ Այս խեղդող մթնոլորտում Սոնան կրկին փորձում է լինել կամուրջ։ Նա հասկանում է, որ Նարեն ու Հայկն առանց հանդիպելու չեն կարող, և որոշում է ռիսկի գնալ։ Սոնան կազմակերպում է նրանց հանդիպումն իր սալոնում, վստահ լինելով, որ դա ամենաանվտանգ վայրերից մեկն է։ Այստեղ, որտեղ ամեն ինչ թվում է սովորական ու առօրյա, նրանք կարող էին գոնե մի քանի րոպե մոռանալ վախերի մասին։ Բայց հենց այդ պահին իրավիճակը դուրս է գալիս վերահսկողությունից։ Սալոնի դուռը բացվում է, և ներս է մտնում Վռամը։ Այդ վայրկյանը թռվում է լարվածության գագաթնակետն է։ Մի քանի վայրկյան, մի քանի հայացք, մի քանի արագ որոշում՝ թաքցնել Հայկին, թե ձևացնել, թե ոչինչ չի կատարվում, և ընդունել, որ խաղն ավարտվել է։ Սոնայի ու Նարեի յուրաքանչյուր շարժում կարող է վճռական լինել։ Հավանաբար Լիլիթն այս անգամ կօգնի նրանց, որովհետև նա ընդունել է, որ Հայկն ու Նարեն սիրում են իրար, և մինչ Սոնան Վռամին կզբաղեցնի, Հայկը կթաքնվի, քանի որ Լիլիթը նրանց կզգուշացնի, որ Վռամը սալոնում է։ Հեռուստադիտողը մնում է շունչը պահած՝ կկարողանա՞ն արդյոք նրանք այնպես անել, որ Վռամը չհասկանա՝ Հայկն այնտեղ է, թե հենց այս դրվագում ճշմարտությունը դուրս կգա ջրի երես։ Սակայն սերիալի ինտրիգը դրանով չի ավարտվում։ Նոր հրապարակված կադրերն արդեն իսկ հուշում են, որ իրավիճակն ավելի է սրվելու։ Հայկն այլևս չցանկանալով թաքնվել ու ապրել կասկածների մեջ, գնալու է Նարեի տուն։ Նա պատրաստ է ռիսկի դիմել, պատրաստ է կանգնել բոլորի դիմաց ու վերցնել Նարեին իր հետ։ Սա ոչ միայն սիրո քայլ է, այլ նաև բաց մարտահրավեր թե՛ Վռամին, թե՛ Նարեի ընտանիքին։ Այս զարգացումները ցույց են տալիս, որ Նարեի ու Հայկի համար գաղտնի հանդիպումների ժամանակաշրջանը մոտենում է ավարտին։ Առջևում սպասվում են բաց առճակատումներ, ծանր խոսակցություններ ու ընտրություններ, որոնք կփոխեն բոլորի կյանքը։ Այսօրվա սերիան խոստանում է լինել լարված, հագեցած ու վճռորոշ, որտեղ յուրաքանչյուր պահ կարող է դառնալ պատմության շրջադարձային կետ։ «Հարսնաձորի լեգենդում» սերը կրկին կանգնում է վտանգի առաջ, իսկ ճշմարտությունը մոտ է բացահայտման։ Մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, միացեք մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու-բիզնեսյան անցուդարձի, նոր հեռուստասերիալների, հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Նշենք, որ ամենահետաքրքիրը դեռ առջևում է, այնպես որ բաց մի թողեք ձեր հնարավորությունը առաջինը տեղեկացված լինելու։ Սեղմեք զանգակ-կոճակը, որպեսզի առաջին նորությունները ստանաք հենց դուք։ Չմոռանաք նաև գրել, թե որ դերասանին կամ դերասանուհուն եք ամենաշատը հավանում այս հեռուստասերիալում և որ դերասանի կամ դերասանուհու մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ։ Հեռուստադիտողները զարմացած են Աբոյի կերպարի վրա, նա կարծեք թե հակասական է դառնում։ Աբոն տարիներ առաջ կորցրել է կնոջն ու որդիներին, ու այս շրջանում նա հավանաբար ամեն ինչ անում է, որպեսզի անմեղ զոհեր այլևս չլինեն։ Բայց ի՞նչն է պատճառը, որ նա փորձում է պաշտպանել Սաքոյին ու Լալային խնդրում է, որպեսզի նա լռի։ Սոնան է պատճառը, Սոնան այս պահին Սաքոյի տանն է ու նրա կյանքը վտանգի տակ է։ Սաքոն հենց այնպես չընդունեց Սոնային իր տանը, նա էլ ունի իր պլանները, որը Աբոն շատ լավ հասկանում է ու հասկանում է, թե ինչու Սաքոն թույլ տվեց, որպեսզի Վռամն ու Սոնան միասին լինեն։ Բայց յուրաքանչյուր գաղտնիք մի օր դուրս է գալիս ջրի երես ու այս գաղտնիքն էլ մի օր բացահայտվելու է ու իր հետ վնասելու է բոլոր այն մարդկանց, ովքեր շրջապատում են։ Ովքեր են կանգնած Աբոյի ընտանիքի սպանության հետևում, ում էր պետք այս սպանությունը և ինչու մինչև հիմա բացահայտված չէ, կիմանաք շատ շուտով։ Իսկ Հայկն ու Նարեն որոշում են վերջապես ռիսկի գնալ, բայց ինչ կնշանակի այդ ռիսկը, ովքեր կվնասվեն հենց այդ ժամանակ, կիմանաք շատ շուտով։ Նշենք, որ հեռուստասերիալի ինստագրամյան էջում հրապարակված տեսանյութից պարզ է դառնում, որ Հայկն այլևս կորցնելու ոչինչ չունի, գալիս է Նարեի տուն ու որոշում նրան իր հետ տանել։ Արդյոք կստացվի նրան Նարեին տանել, ցույց կտա ժամանակ, այնպես որ ամենահետաքրքիրը դեռ առջևում է, բաց մի թողեք և դիտեք մեր տեսանյութերն ու ձեզ համար կբացահայտեք ամենահետաքրքիրը։